Մենք ինչեր անենք ձեզ համար, մենք ինչ ասենք։ Դուք արժանի եք ավելի իհարկե։ Եվ կառավարության կառավարության դիտերից մեկ են ստանում նրանը, որ դուք ձեզ երջանիկ զգաք մեր հայրենիքում, եւ ձեր ապագան շնորհիք մեր հայրենիքի հետ։ Մաթևոսյան Սեդա մնացականի։ Մայր եւ հայրս հաղթին ամբողջությամբ զրկելուս համբարձ է։ Կարծում եմ, որ մենք պետք է ակնկալենք, որ ծնվելության մակարդակ ուսանողները դառնում կարճի եւ ասա առանց կատակամասում եւ ուսանողները կդիտարկեն, որ երեխան ոչ թե խոչընդոտ է սովորելու համար, այլ լրացիչ հնարավորություն կրթությունը առաջար կազմակերպել։ Որ բավականին մեծ հնչեղություն է ստացել այս կրթաթոշակների ծրագիրը, ուզում եմ անպայման հիշեցնել, որ արդեն ազգային ժողովում էր ընդառաջվում կրթաթոշակների տրամադրման գործը, եւ մենք այդ հնարավորությունը բաց չթողեցինք եւ հրավիրել ենք բոլոր խմբակցությունների ղեկավարներին, բոլոր շահագրգիռ պատգամավորներին, որպեսզի իրենք իրենց աչքերով տեսնեն, թե որ ուսանողներն են ստանում կրթաթոշակներ, ինչպես են ստանում եւ քանի հոգի են այդ մարդիկ։ Լավ տպավորություններով հեռացանք այստեղից, եթե այդպես կարելի ասել։ Շատ գոհ ենք, ուրախ, եւ կարելի է խրախուսել այդպիսի ծրագրերը, որպեսզի հանրապետությունը այդպիսի ծրագրերի թիվը մեծ լինի, ուսանողներին օգնությունը մեծ լինի, եւ դիմաներ Տիգրան Սարգսյան եւ վարչապետի։ Ըստ այդմ էլ նա ինձ ասեց, դուտով վարչապետ կդառնաս, ուսանք այդպես կլինի։ Շատ ուրախ եմ, որ այդպիսի հնարավորություններ կան մեր Հայաստանում, որ հրաֆուսում է լավ սովորող ուսանողներին, խթանում է լավ սովորելու, ինչու ոչ նաև ուսանողների միջև մրցակցությանը, ստում է շատ լավ է, որ Հայաստանում գործում են, և արդար գործում են, իրենց գործունեությունը զավալում են մեր անգործում։